նրանք ասում քննադատելու փոխարեն թող մեկ անգամ ևս նայեն անցյալի մեր պատմությունը, որ լուսեղէն հաւատքի խորանն է, եւ այժմ կհամոզվեն, որ երկրաշարժերը մեզ ավելի շատ մոտեցրել են մեր աստուածային կոչմանը, քան հեռացրել են։ Եւ երբ այս խորունկ գիտակցությունը, այս անայլայլելի հաւատն ու հնազանդությունը մեկ անգամ հիմնավորվում են մարդու մեջ, ոչ մի երկրաշարժ, ոչ մի հեղեղ, ոչ մի փոթորիկ չի կարող իսկապես քանդել այդ մարդու տունը։ Եւ եթե շենքերը ենթակա են կործանման, ապա հոգեւոր շենքերը իրականում հաստատուն են մնում։ Այսպիսով նաեւ սիրտն է անսասան մնում։ Սակայն սգալով չենք կարող օգնել մեր ամեն զոհերին, ինչպես երկրաշարժի, այնպես էլ ապրիլյան 44-օրյա նահատակներին։ Ինչպես Ավետարանիչն է ասում. «Ելայ հորից եւ եկայ աշխարհ, դարձեալ թողնում եմ աշխարհը եւ գնում հոր մօտ»։ Այժմ նրանք հոր մօտ են եւ պետք է մեր աղոթքները ուղղենք առ Աստված նրանց հոգիների հանգստության համար։ Հավիտենական յիշատակն արդարոց օրհնութեամբ եղիցի։ Ամեն։